Մեր հանրապետության 60% երիտասարդությունը արդեն հիմնականում այս գործով են տունը պահում իրենց։ 2008 թվականից այդ որոշումը կա, սակայն ես մի տարուց ավելա ունեմ այդ ապարատից, ոչ մի դեպքում չի եղել խնդիր, որ ասենք հարկային տեսուչը կամ ասենք օպեր լիազորը գա ինձ ասի, տեսելա, իրանք ստուգումներ անցկացնում են, տեսելա մեջը ծխախոտ է լցված, ոչ մի անգամ չեն ասել, որ ասենք գիտեք սա օրենքով չի թույլատրվում։ Այդ դրանից ելնելով մեր տղաները, ասենք տարբեր չափով իրանց վարկեր են վերցրել, գնել են այդ դրանցից, այդ սարքերից, խվատայք այսպես ասած կոչվածներից, դրել են, աշխատել են, նոր այսօր որոշել ենք, որ օրենքով դա չի թույլատրվում, 2 տարի անց։ Մի օրվա մեջ որոշել են իրանք, որ չի թույլատրվում, մի օրվա մեջ, այտենց բան կա Հայաստանում, մի օրվա մեջ ասեն, գնեք ապարատները, ներմուծեք Հայաստան, փողերը մուծում ենք սաղ, հիմա չեն թույլում։ Ինչի համար, կասեք։ Ասում ենք, ասենք միջև տարվա վեր թույլատրեն, մեկա հունվարի 1-ից 14 թվականի բոլոր ազարտային խաղերը Երևան քաղաքից ու ընդհանրապես շրջակա տարածքներից տանում են Ծաղկաձոր, Դիլիջան եւ այլ վայրեր։ Հիմա մենք ասում ենք, գոնե թողեք մեր գումարը ներդրած, մենք շահույթ առանց ակնկալելու, բայց նաեւ հարկը վճարելով, այդ արտոնային վճարը եւ եկամտային հարկը վճարելով մեր ներդրած գումարը գոնե ինչ-որ չափով ետ բերենք։ Իսկ պատասխանը ի՞նչ է եղել։ Դեռ ոչ, մենք պատասխանը չենք ստացել։ Սպասում ենք հենց այդ պատասխանին, այսօր պատասխանը պետել դիմումի ձևով ենք ներկայացնում, ստորագրությունը կազմակերպել ենք, որ բոլորը ստորագրենք, ու նոր հասկանանք վերջնական պատասխան։